Բարի երեկ, օհարգելի հեռուստադիտողներ, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Ողբերգական դեպք Մարտակերտում, երկու երեխա է մահացել, հարուցվել է քրեական գործ։ Թշնամին շարունակում է թիրախավորել խաղաղ բնակիչներին, հացահատկահավաք կոմբայնի ուղությամբ ականանե տեղ իրարվել։ Շուկա փողոցային առետրի փոխարեն, պատկան մարմինը փորձում է իրավիճակը վերահսկողության տակ առնել, արդյունքները բարձ կլինեն առաջիկայում։ Ծանրամարտիկներն ընդդեմ վոլեյբոլիստների 0-3 հաշվով, ծանրորդները կանխատեսելի արդյունքից չեն հուսահատվել։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Մարտակերտում։ 3 ժամը 22-ին Մարտակերտի շրջանի Աղաբեկալանջ գյուղի բնակիչը ոստիկանություն է դիմել, հայտնելով, որ իր երկու անչափահաս երեխաներին, 3 տարեկան և 6 տարեկան, նույն օրը ժամը 14-ի սահմաններում թողել է տանը առանց հսկողության և ինքը աշխատանքի բերումով մեկնել Մարտակերտ քաղաք։ Ժամը 17:30-ի սահմաններում վերադարձել է տուն և տեսել, որ երեխաները տանը չեն։ Հաղորդումը փոխանցվել է նաև արտակարգ իրավիճակների պետական ծառայության շրջանային բաժին, որից հետո համատեղ սկսվել են երեխաների որոնման աշխատանքները։ Այսօր ժամը 7:30-ին Մարտակերտ քաղաքի մեկ այլ բնակչից ահազանգ է ստացվել, որ Գարեգին Նժդեհ փողոցում իրեն պատկանող BMW մակնիշի ավտոմեքենայի մեջ մահացած երկու երեխա է հայտնաբերել։ Կանչի վայր մեկնած ոստիկանության ծառայողները պարզել են, որ բնակիչը ժամը 7:25-ի սահմաններում ստուգելու նպատակով բացել է նույն փողոցում կայանված իրեն պատկանող ավտոմեքենայի դուռը, որտեղ հայտնաբերել է հուլիսի 7-ից անհայտ կորած երեխաների դիերը։ Կատարված քննության շրջանակներում ստուգվել են բոլոր տեսախցիկները, որոնք ֆիքսել են, որ անչափահաս երեխաները ինքնուրույն մտել են Մարտակերտ քաղաք, այնուհետև բացել նշված մեքենայի հետևի դուռը, քնել նստարանին։ Նախնական տվյալներով մահվան պատճառը հանդիսացել մեքենայում բարձր ջերմաստիճանը։ Ստուգմամբ զբաղվում է քնչական կոմիտեն։ Դեպքի արդիվ Արցախի Հանրապետության քնչական կոմիտեի տարածքային քնչական վարչության Մարտակերտի շրջանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, նշանակվել են դիակների դատաբժշկական փորձաքննություններ։ Իրականացվում են անհետաձգելի քնչական և դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է, հայտնում են Արցախի Հանրապետության քնչական կոմիտեից։ 3 ժամը 19:19 ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերը Մարտունու շրջանում խախտել է հրադադարը հրաձգային զենքից և 60 մմ տրամաչափի ականանետից կրակ բացելով Մաչկալաշեն գյուղի դաշտերում գյուղատնտեսական աշխատանքներ կատարող կոմբայնի ուղությամբ։ Այդ մասին հայտնում են պաշտպանության բանակից։ Հայկական կողմում տուժածներ չկան։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Արցախում Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտումները կանխելու համար միջազգային ավելի շատ ջանքեր են անհրաժեշտ։ Դուբրովնիկի համաժողովի շրջանակներում կայացած պանելային քննարկման ժամանակ այս մասին ասել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Միրզոյանն ընդգծել է, որ Հայաստանը բարեխիշ բանակցություններ է վարում Ադրբեջանի հետ, բայց բանակցային գործընթացում և գետնի վրա դեռ բախվում է սպառնալիքների ուժի իրական կիրառման։ Մենք ունենք Լեռնային Ղարաբաղի շրջափակում մեզ առավել շատ միջազգային ջանքեր են հարկավոր էթնիկ զտումները կանխելու համար, հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարարը։ Եվրոպայի խորհրդի բարձր մակարդակի պատվիրակությունը երեկ այցելել է 7 ամիս արգելափակված միջանցքի սկզբնամաս։ Թվիտերի իր էջում այս մասին գրել է Եվրոպայի խորհրդում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Արման Խաչատրյանը։ Այցը հնարավորություն էր տեղում ավելի լավ հասկանալու իրավիճակը, մարդու իրավունքների հետ կապված իրավիճակն ու մարդասիրական լուրջ հետևանքները Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար։ Չի կարելի հերքել, որ Ադրբեջանը փակել է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող կյանքի միակ ճանապարհը։ Ադրբեջանը պետք է ապահովի ազատ և անվտանգ տեղաշարժը Լաչինի միջանցքով, կատարելով նաև միջազգային դատարանի և մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռները ու Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի վերջերս ընդունված նոր բանաձևը, գրել է Խաչատրյանը։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը հայտարարություն է տարածել Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից գերեվարված երկու հայ զինծառայողների դատապարտման վերաբերյալ։ Պաշտպան ընդգծել է, որ ադրբեջանական իշխանությունների գործողությունները Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից հայ զինծառայողներին գերեվարելը, այնուհետև կեղծ մեղադրանքներ առաջադրելը և անարդար դատաքննության ենթարկելը միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումներ են։ Մարդու իրավունքների պաշտպանի
աշխատակազմը բոլոր ուսումնասիրությունները ներկայացնելու է միջազգային կազմակերպություններին, ինչպես նաև պետական իրավասում արմիներին, ասված է հայտարարության մեջ։ Հիշեցնեմ, որ Ադրբեջանի ծանր հանցագործությունների դատարանը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից գերեվարված երկու հայ զինծառայողներին շինծու մեղադրանք է առաջադրել և դատապարտել 11 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման։ Մոսկվայում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահե Գևորգյանը հանդիպում է ունեցել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի տեղակալ Միխայել Գալուզինի հետ։ Հանդիպման անդրադարձ է կատարվել տարածաշրջանում անվտանգության ու կայունության հարցերին։ Քննարկվել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի ընթացքը։ Զրուցակիցներն անդրադարձել են նաև Լաչինի միջանցքի Ապորինի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակին ու Լեռնային Ղարաբաղում տիրող հումանիտար ճգնաժամին։ Այս համատեքստում կարևորվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունների իրականացումը։ Վահե Գևորգյանն ընդգծել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների ու անվտանգության երաշխիքների հասցեագրման անհրաժեշտությունը։ Մտքեր են փոխանակվել նաև երկկողմ համագործակցության օրակարգին վերաբերող հարցերի շուրջ։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված գյուղից բերված մթերքը մայրաքաղաքում իսկույն սպառվում է, ոչ թե նրա համար, որ հարմար գներով են վաճառվում, այլ որ այլընտրանք չկա։ Չվերահսկվող գնաճ, որը շատ հաճախ գյուղացու մեղքով չէ առաջանում։ Վերավաճառողներն ավելի մեծ շահույթ են ունենում, քան գյուղացին, արձանագրել են պատկան մարմինները ու փորձում են լուծել խնդիրը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը հարցի լուծման իր տարբերակն ունի՝ արգելել փողոցային առևտուրը և գյուղացու համար ստեղծել պայմաններ, գյուղմթերքն իրացնել կենտրոնական շուկայում։ Նորույթ ուժի մեջ է այսօրվանից, սակայն այս պահին իրազեկման աշխատանքները դեռ շարունակվում են։ Կարգազանցների նկատմամբ սահմանված միջոցները կսկսեն կիրառել իրազեկման ու նախազգուշացման փուլն ավարտելուց հետո։ Հողոցային առևտուրը հանգեցնում է գյուղմթերքի չվերահսկվող գնաճի։ Պարզվում է սեփական արտադրանքի վաճառքից ոչ այնքան գյուղացին է շահում, որքան քաղաքում նրան սպասող վերավաճառողը։ Սահմանում է այնպիսի գներ, որոնք իհարկե մեծ դժգոհություն են առաջացնում եկամուտ կորցրած և դժվարին կացության մեջ գտնվող մեր քաղաքացիների մոտ, և այդ դժգոհությունների մեծ մասը գալիս հասնում է համապատասխան կառույցներ։ Շահագրգիռ կառույցների հետ գործակցելով ոլորտը փորձում է կանոնակարգել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Արգելվել է փողոցային առևտուրն ու որպես այլ ընտրանք պայմաններ ստեղծվել կենտրոնական շուկայում։ Համանքային մեքենաների միջոցով իրականացվելու ինչպես նախկինում էր, այսինքն նախկինում էր փոխանցում էին ուրեմն ազատության հրապարակ, հիմա բերելու են միջև կենտրոնական շուկա, որպեսզի լրացուցիչ ծախսի և լրացուցիչ տեղափոխման առժություն չառաջանա։ Այս իմաստով մեր բնակիչները նախկինի պես կարող են իրացնել այդ ապրանքը արդեն կոնկրետ այն շուկայում։ Կենտրոնական շուկայում գյուղմթերք արտադրողը վաճառասեղանի համար գումար չի վճարելու, ասում է Վլադիմիր Հարությունյանը։ Կենտրոնական շուկայի վարձավճարը պետության կողմից ուսումնասիրվել է, և այդ վարձավճարից ազատված են այն մարդիկ, ովքեր օգտվելու են այդ ծրագրից, այսինքն վարձավճարի տեղի գումարը ընդհանրապես չի վերցվելու, մարդիկ վերելու են սպառեներից ապրանքը և առանց որևէ վճարի վերադառնան իրենց բնակության վրա։ Ստեփանակերտի ազատության հրապարակի մերձակատարածքում այսօր շարունակվել է փողոցային առևտուրը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալի խոսքով իրազեկման աշխատանքներից հետո կարգազանցները կտուգանվեն։ Սպառողները, ովքեր ցանկանան օգտվեն այս հնարավորությունից, կարող են իրացնել նաև տվյալ հատվածում ազատության հրապարակին հարակից նախկինում գործող շուկայի հատվածում, որպեսզի իրավիճակը բավականին կարգի բերվի և հնարավորություն կունենանք վերահսկել նաև կազմակերպված կլինի։ Ստեփանակերտի Իսակովի փողոցի գյուղմթերքի շուկան վաղուց նպատակին չի ծառայում, այնինչ ստեղծված էին պայմաններ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունում վստահ են, որ հանրային ճնշման պայմաններում մայրաքաղաքում վերջ կդրվի փողոցային առևտրին։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հարությունյան, օրնորատվական։ Ում շարունակվում է Արարիչ բարեգործական հիմնադրամի նախաձեռնած ճամբարային հավաքը։ Ավելի մոտ հայրենի բնությանը, ավելի մոտ հայրենիքի գողտրիկ անկյուններին, սա է հավաքի ընդհանուր տրամաբանությունը, որը երիտասարդները հավելել են հետաքրքիր նախաձեռնություններով, խաղերով ու մրցույթներով։ Ճամբարականները նաև հյուրեր են ունեցել բարձրաստիճան պաշտոնյաներ, մշակութային գործիչներ։ Ճամբարականների հյուրերի թվում նաև նախագահ Արայք Հարությունյանն է եղել։ Երեկ նա շրջել է ճամբարում, ծանոթացել ճամբարականների առօրյային, զրուցել երիտասարդների հետ։
Արարող երիտասարդներ, խորագիրը կրող ամառային երիտասարդական ճամբարի մասնակիցները ծմակահողում ճամբարի վերջին օրն ու ժամերն են վայելում։ Անմոռանալի հանգստից ու հետաքրքիր ժամանցից 7 օր անց տուն են վերադառնում իրենց հետ տանելով մեկշաբաթյա ջերմհիշողությունները աննկարագրելի պահերով լիորերից։ Ծմակահողում թողնում են իրենց սերն ու ջերմությունը։ Չէի ակնկալում, որ կանցնի այսպես լավ։ Այս մի շաբաթը անցավ իմ համար շատ աննկատ, չհասցրեցի հասկանալ, ինչպես անցավ։ Ճամբարիս տպավորությունը, էմոցիոնալ տպավորությունը ամեծամասնությամբ շատ հաճելի ազնագազմալա ու շատ հաճելի ժամանակ է կասկածա։ Ումունքը մի քանի օրվա ընթացքում գրեցանք ձեռքբերինք շատ լավ ընկերներ, շատ լավ միջավայր, այցելանք եկեղեցի, քեցանք սրխաչին կողքը։ Ճամբարի կազմակերպման գաղափարը Արարիչ բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Կարեն Սարգսյանինն է։ Արցախում ստեղծված իրավիճակով պայմանավորված հիմնադրամը նպատակ է ունեցել երիտասարդների առօրյան փոքրինչ հետաքրքիր դարձնել։ Կազմակերպիչները դրա համար ջանք չեն խնայել, մասնակիցներն էլ գնահատում են հաջողվել եմ։ Բավականին հագեցած ծրագիր էր երիտասարդների համար կազմակերպվել, նախատեսվել և ծրագրով առաջնորդվել է ամբողջ ստեղծագործական և կազմակերպչական թիմը, և մեկ շաբաթ է արդեն մեր երիտասարդները վայելում են ինչպես այս գեղեցիկ բնությունը, այնպես էլ այն միջոցառումները, որը նախատեսված է եղել ծրագրի ընթացքում։ Ճամբարը շատ լավ անցավ, կարելի ասել չպատկերացրեցի, որ այսպես լավ կլինի, ձեռքբերեցինք շատ ընկերներ, կարողացանք շփվել այդ հանդիպումների միջոցով պաշտոնյաների հետ ու իրենց ուղղել մեր հարցերը։ Ճիշտ ասած, հենց մեր դրության մեջ շատ դժվար է կազմակերպել լավ ճամբար։ Ի նկատի ունենալով, որ ուտելիքը չկա, գազը չկա և հարմարանքները բոլորը չէ, որ առկա են իսկական ճամբարի ստեղծման համար։ Սակայն տպավորություններս միայն դրական են, քանզի կազմակերպիչների մոտ ստացվել է պահպանել ճամբարի հենց ոգին։ Ճամբարականների առօրյային առաջին հերթափոխի վերջին օրը ծանոթացել է նաև Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, Պաշտպանության բանակի հրամանատարի, Արարիչ բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահի, պաշտոնատար Ալ Անձան ծուղեկցությամբ. 60 երիտասարդ, 6 խումբ և ձևավորված ինքնագործ խմբակներ, թատեր արվեստ, երգ, պար, դիզայն. Մեկշաբաթվա աշխատանքի արդյունքները ճամբարականները հյուրերին հաշվետու համերգի տեսքով են ներկայացրել։ Յոթ օրվա ընթացքում 60 երիտասարդ հնարավորություն է ունեցել մասնակցել ժամանցային ու ինտելեկտուալ խաղերի, ռազմահայրենասիրական և սպորտային միջոցառումների, կազմակերպել արշավներ և ծանոթանալ ծմակահողի պատմամշակութային վայրերին։ Հանդիպումներ են ունեցել նաև արցախցի պաշտոնյաների հետ։ Ինտելեկտուալ և սպորտային խաղերի, մշակութային միջոցառումների ժամանակ լավ արդյունքներ գրանցած թիմերն ու առանձին մասնակիցները ճամբարի վերջին օրը նվերներով են պարգևատրվել։ Եվս մեկ անգամ մենք եկանք այն համոզմունքին, որ իրոք Արցախն ապրում է, Արցախն արարում է և Արցախն ուժեղ է, քանի որ ունենք նման սերունդ և մենք անելիք ունենք։ Այս ճամբարը մեզ սովորեցնում է և համախմբված լինելը, և միմյանց հանդեպ կարեկցանք ցուցաբերելը։ Ճամբարը հիշվելու է և հետաքրքիր ժամանցներով լի և ընկերասիրությամբ։ Ճամբարը մեզ համար պատրաստել է մի քանի արշավներ, որոնցում մենք ծանոթացանք բազմաթիվ պատմամշակութային կոթողների հետ, ծանոթացանք մի շարք այնպիսի արժեքների հետ, ինչպիսիք են օրինակ Սուրբ Ստեփանոս եկեղեցին և Սևխաչը։ Արարող երիտասարդներ, խորագիրը կրող ամառային երիտասարդական ճամբարը նախատեսված է 14-ից բարձր տարիքի երիտասարդների համար։ Շահառուների շարքում առաջինը պաշտպանության բանակի շարքերում ծառայող զինվորականների տեղահանված բազմազավակ ընտանիքներն են։ Եվս 3 խումբ 60 հոգանոց առաջիկայում իր հանգիստը ծմակահողում վայելելու հնարավորություն է ունենալու։ Երկրորդ հերթափոխը Արցախում գործող Արմատ ինժեներական լաբորատորիաների երիտասարդների համար է լինելու։ Առաջին խմբում ընդգրկված են հիմնականում կամավորականները և զոհված զինծառայողների երեխաները, և այս ծրագիրը կշարունակվի նաև երրորդ ու չորրորդ խմբերում, երրորդ փուլում հիմնականում զինծառայողների ընտանիքի զավակներն են 15-ից բարձր մինչև 18 տարեկան տեղահանվածների, ուրեմն հայտեր ունենք, և բազմազավակ ընտանիքների։ Ճամբարականների առաջին հերթափոխի վերջին օրը ծմակահողում անմոռաց են դարձրել նաև Արցախի ձայներն ու «Մենք ենք մեր սարերը» երգի պարի պետական համույթը։ Յուրաքանչյուրն իր ներկայությամբ և մշակութային կոլեկտիվները և ճամբարականները և արցախցի պաշտոնյաները նույն ուղերձն են հղում. Արցախը կա, Արցախն ապրում է։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական։
Արցախի ծանրամարտի ասոցիացիան հետաքրքիր նախաձեռնությամբ է հանդես եկել ձեռնոց նետելով վոլեյբոլիստերին։ Վերջիններս անսպասելի առաջարկի ցանակնկալ են եկել, բայց առաջարկը սիրով են ընդունել։ Խաղն ավարտվել է 3-0 հաշվով հոգուտ վոլեյբոլի ֆեդերացիայի, բայց ծանրորդները չեն հուսահատվել, առաջարկել են ռևանշ ծանրաձողով։ Մրցապայքարն Արցախի ծանրամարտի ասոցիացիայի եւ վոլեյբոլի ֆեդերացիայի միջև է։ Ծանրամարտիկները ձեռնոց են նետել վոլեյբոլիստերին հանդիպել նրանցից դաշտում։ Ծանրամարտի ասոցիացիայի հիմնադիր նախագահ Արթուր Շիրինյանն ասում է, չեն թերագնահատել վոլեյբոլիստերի ուժերը, պարզապես փորձել են լավ մարզավիճակում մնալ, չմոռանալ մրցելու գաղափարը։ Մի քանի խորհուրդ է պարունակում իր մեջ։ Առաջինը, որ չենք կարող մրցումների մասնակցենք, փորձենք մի ձևով մեր սպորտսմենների մեջ պահենք այն հոգին, որ իրանք մրցող տեսակ են։ Երկրորդը, անհատական մարզաձևերի մեջ կա տեսանկյուն, որ իրանք մենապայքարային են, էլի իրանք անհատով է պայքարում։ Իսկ այս խորհուրդի մեջ կա այն, որ իրանք թիմային պետք է պայքարեն եւ որը որ այս պահին պետք է Արցախ աշխարհին։ Վոլեյբոլիստները հրավերն ընդունել են սիրով ու ընկերական խաղը սկսել հաջողությամբ։ Կանանց հավաքականի մարզիչ Գայանե Մելքումյանն անկեղծանում է. ծանրամարտիկների նախաձեռնությունն անակնկալ էր։ Մեզ համար դա մեծ անակնկալ էր, չէինք սպասում, որ հենց ծանրամարտիկները մեզ ձեռնոց կմետեի, բայց շատ հաճելի անակնկալ էր, թերագնահատելու ոչ մի պատճառ չկա, ընդհակառակը ավելի ենք սպորտով համախմբում ենք, ընկերանում ենք էլ ավելի, մեր մարզիկները իրար ավելի են ճանաչում, սպորտը միասնություն է։ Ծանրամարտիկների եւ վոլեյբոլիստների միջև խաղն ավարտվել է 3-0 հաշվով հոգուտ վոլեյբոլի ֆեդերացիայի։ Վոլեյբոլիստները ծանրամարտիկների դահլիճում մրցելու առաջարկին պատասխանել են ժպիտով ու նշել. հաղթանակն ի սկզբանե տանտերերինն է։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օրնորատվական։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, ձեզ բարի գիշեր եմ ախտում, մնացեք խաղությամբ։